Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրային դրույթներ։ Առաջին, Երևանի քաղաքապետարանը պետք է իրականացնի սոցիալական բնակարանաշինության ծրագիր, ապահովելով քաղաքի գլխավոր հատակագծի պահանջներին համապատասխան հողահատկացումներ մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում։ Նորակառույց շենքերում բնակարանները շահառուներին պետք է հատկացվեն լիարժեք վերանորոգված, 1 քառակուսի մետրի համար 180 000 դրամով, կամ 60 քառակուսի մետր բնակարանները մոտ 20-ից 22 000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Երկրորդ, մայրաքաղաքում պետք է գործի ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած տրանսպորտային ցանց։ Առաջիկա տարիներին ուղևարձի գինը չի փոփոխվելու։ Կարևոր խնդիր է մետրոյի նոր կայարանների կառուցումը։ Մասնագետների հետ մեր քննարկումների արդյունքում այս փուլում մետրոյի աջապնյակ կայարանի կառուցումը մենք համարում ենք իրատեսական։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն, բարեկարգ, հարմարավետ, կանաչ Երևանս։